Երևանից Գյումրի երկու ժամում նոր էլեկտրագնացքով 100 տեղանոց գնացքի առաջին ուղևորները կառավարության ղեկավարն ու տրանսպորտի նախարարն են։ Բայց ասեմ, այս վագոնը ավելի լավ է։ Wi-Fi-ով տեսահսկման սարքերով եւ հակահրդեհային համակարգով։ Սա առաջին էլեկտրագնացքն է Հայաստանում, որը հագեցած է ժամանակակից տեխնոլոգիաներով։ 34 տարվա փորձառու մեքենավարը այսպիսի երկվագոնի ղեկին առաջին անգամ է նստում։ Եսի հատուկ բրասլետա, որ դավլենի բարձավ, եթե ինչ-որ մեքենավար ինչ-որ իրան վատ զգաց, ինք արգելակում է։ Էլեկտրագնացքում խստիվ կարգելվի ծխելը, վերևից ներքև ամբողջ սրահում գործում է հակահրդեհային համակարգ, ծխի դեպքում այն ազդանշան կտա։ Այստեղ սիգնալների տակը, եթե այսա, այն այն է, այսա, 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 շարածա, լուրը սիգնալների տակից է շարածա, ամբողջ բաժանի համակարգը։ Երկվագոն էլեկտրագնացքը Հայաստանում է անցած տարվա հոկտեմբերից, մինչև այս մի քանի անգամ փորձարկեցին, հետ ուղարկեցին Ռուսաստան, նորից բերեցին, մոդեռնացրին երկաթգիծը։ Միջին արագությունը 77 կիլոմետր ժամը կազմում, որտեղ երկարությունը 154 կիլոմետր է, բայց տեղեր կան, որ արագությունը հասնում է մինչև 100 կիլոմետր ժամ։ Այսպիսի էլեկտրագնացք չկա անգամ արտադրող ընկերության հայրենիքում Ռուսաստանում։ Մյուս էլեկտրագնացքների համեմատ սա 20% քիչ էլեկտրաէներգիա է ծախսում։ Հատուկ պայմաններ կան հենաշարժողական եւ տեսողական խնդիրներ ունեցողների համար։ Զուգարանի դռանը բրալյան գրություն կա, բացատրում է զուգարանից օգտվելու կարգը։ Լայն դուռը հնարավորություն է տալիս սայլակով մտնել, հատուկ բռնակ կա, որպեսզի հենաշարժողական խնդիրներով մարդը կարողանա ինքնուրույն օգտվել զուգարանից։ Նոր էլեկտրագնացքը կաշխատի ուրբաթ, շաբաթ, կիրակի էքսպրես ռեժիմով, առանց բաժանիչ կանգառների։ Օրը 2 անգամ։ Ժամը 10-ին Երևանից կմեկնի Գյումրի եւ 16:55-ին Գյումրիից կվերադառնա մայրաքաղաք։ Մարտի 4-ին եւ մարտի 8-ից 11-ը գնացքը կաշխատի անվճար։ Ամսի 16-ից սկսած 1 տոմսի գինը մեկ ուղությամբ կկազմի 2500 դրամ։ Ճիշտ ժամին պաշտոնյաները Գյումրիում են։ Շիրակի մարզպետ Արթուր Խաչատրյանը կառավարության ղեկավարին ներկայացրեց 2018 թվականի անելիքները։ Ակնկալվում է, որ ներդրումային ծրագրերի ծավալը կհասցվի 36 միլիարդ դրամի։ Մարզպետը վստահեցրել է, ծրագրերի զգալի մասն իրականացնելու է մասնավոր հատվածը։ Մեկ շնչին ընկնող ներդրումների ծավալը անցած տարվա 92000 դրամից կհասնի 152000-ի։ Մենք ասել ենք եւ այս տարի անելու ենք այն համայնքը, որը շատ է գումար հավաքում, որը շատ է աճ տալի, այդ համայնքին ենք ֆինանսավորման աղբյուրները հրատապով, մյուսով տալու, որպեսզի այդ մարդու մոտ էլ մոտիվացիա լինի։ Անդրադառնալով աղբահանության խնդիրներին, պատասխանատուները հայտարարել են, Շվեդիայից սպասում են ներդրողների, նրանց հետ կքննարկեն աղբի վերամշակման գործարանի կառուցման ծրագիրը։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։